Մենք նաև կոչ ենք անում Հանրապետական կուսակցությանը միանալ այսպես եղած գումարի դիմաց և մասնակցել։ Որպեսզի Լեքսուսի տեղը արդեն ուրիշ մեծ ուրիշ մեքենաներ վարձակալեն։ Մենք չենք վճարելու իրեն մեկ տարվա 96 միլիոն դրամ։ Մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը։ Ոչ ժողովուրդ, Ժողովուրդը իրավասու չէ նրա տեղ պատասխան տալ։ Ես կարծում եմ ձեր բարձրացրած հարցերը կրակե ձևակերպված են։ Շնորհակալություն։ Մենք ուղղակի մենք հայտնում ենք Գյումրեցու եւ Շիրակցու կարծիքը։ Շատ լավ, ստեսյուն։ Ստեսյուն, շնորհակալություն։ Ստեսյուն։ Եվ մեր երթուղին մենք չենք վճարելու հեծի տնօրենի հարստահարման համար, մենք պատրաստ չենք վճարելու այն կորուստների համար եւ խնդրում ենք իշխանությունից այդ կորուստները, որ առաջացել է, փորձենք գտնել, թե որտեղից է առաջացել այդ գումարները, որտեղից է առաջացել այդ չարաշահումները։ Մենք պատրաստ չենք վճարելու ոչ մի գրոշ ավել թալանչիների։ Հաղթելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Բոլորս էլ լավ գիտենք, ամենաղքատ մարզերից մեկն է։ Մենք ասեցինք, որ հարկարժան մարզպետ, մենք ի վիճակի չենք վճարելու այդ, քանի որ անցյալ տարի 2014 թվականին ևս մեկ անգամ տեղ ունեցավ 10% էլեկտրաէներգիայի թանկացում, եւ իրանք ասեցին, սա վերջին է, ընդհանրապես չի թանկանալ էլեկտրաէներգիա, եւ մեկ տարի անց նորից թանկացրեցին։ Մենք խնդրեցինք մարզպետին, որ Գյումրեցու եւ Շիրակցու տեսակետը հանձնել նաեւ հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովին եւ կառավարության, որ Գյումրեցին ի վիճակի չէ վճարելու, եւ հուսով ենք մարզպետը եւ Գյումրի համայնքի ղեկավար Սամվել Պալասանյանը այդ ուղերձները կհասցնի հասցեատիրոջը։ Ասում են ձուկ գլխից է ոլա, չէ՞, բայց ձուկը մաքրում են պոչից։ Պոչը այդ մենք ենք, մենք ինքնամաքրման խնդիր ունենք, մենք մեղավոր ենք, որ ձուկը հոտել է արդեն գլխից, մենք մեր մեղքերը քավենք մի օր։ Այլապես պես ապրել այլևս չի կարելի։ Ապօրինի անօրինական խարդախ որոշումներ, որ իրենց սեփական գրպանները հարստացնելու համար, իրենց սեփական մեքենաները նստելու համար, իրենց շքեղ առանձնասենյակն ու շքեղ տները պահելու համար ժողովուրդից են ուզում վերցնել այդ գումարը։ Մի կոպեկ չեն ուզում։ 40,000 դոլար ամսական աշխատավարձ ստանում հեծի տնօրենը, ինքը չի կարողանում կրճատել 40,000-ը, դարձնել 20,000, որպեսզի ծախսեր չլինի։ Ժողովրդից ավելորդ գումարներ են վերցնում։ Դա խայտառակություն է, մեր երկրում ինչ կատարում է խայտառակություն է։ Ընդհանրապես որոշ շեշտադրումներ ճիշտ չեն արվում։ Այսինքն խղճացեք մեզ, մենք աղքատ մարզից ենք, մի բարձրացրեք։ Սա այն իշխանությունը չէ, որից մենք պիտի խնդրենք, սա այն իշխանությունն է, որից պիտի պահանջենք։ Դիմեք պահանջներ պետք է լինի, որ դուք ձեր տեղում չեք, թող գան նրանք, ում ժողովուրդը կընտրի եւ ում պարագայում, չգիտես ինչու հանկարծ անմիջապես ամեն ինչը տեղը կընկնի եւ այդ բոլոր գները, որտեղ բացարձակապես անհիմն է, դա արդեն մի երկու անգամ որ փորձեցին ստացվեց, հիմա արդեն ախորժակները բացվել է, դա գողացածը պարտակելու ձև է։ Նոր որակի պետություն է մեզ պետք, նոր որակի։ Սա չի արտադրում, սա այլևս չի կարող գործել։